Այսօրվա մեր ցերեկությունը դրված է հայոց ցեղասպանության 100 ամյակ։ Գտնվելով հայրենիքից այսքան հեռու, մենք նույնպես ուզում ենք կոչ անել։ Ամեն մի հայ, ամեն րոպե ու ամեն վայրկյան պետք է հիշի ու չդադարի պահանջել։ Այո, պահանջել արդարություն։ Չէ՞ որ արդարությունն է, որ պետք է ստեղծի, պետք է արարի և խաղաղություն բերի մարդկանց։ Եվ մենք մի ժողովուրդ ենք, որ ձգտվել ենք այդ արդարությունից։ Ու այսօր ու միշտ պահանջելու ենք աշխարհի դարձալություն։ Եվ խնդրում եմ, եկեք 1 րոպե լռությամբ հարգենք 100 տարի առաջ ուղղված բոլոր 1.5 միլիոն հայերի նշանը։ Thank you.
Հայաստանից ու դեմից, քշում է թուրկը, թուրկը թղաս բան, բարբարոս լիկ ու թալանչի, թափում էր ամեղ արում է մանքան, ճահել ջիվան տղաների։ Մեկը հարսնացում, մույսը պեսար, մեր ու մանուկ ձե ալեհե, սված արավ ունկան ճամպա, ունուխում էր մասիսը ստեր, ունկան ճամպա, ող պլածուկոս, Սոդոմ Գոմոր էր երկում հայոց, կոտորում էր թուրք նախնա, ու չէր հանում անգամ բոխոց։ Հանում էր կարավանը գիշեր ու զոր, հակում էր չուսեր պայպայն ու զոր, իրանց միլիոն է և ոչ թե հազար մեգրամի, նսում հանճար, մարի արյան պսունում էր մանկա, որ ծամակաչքով ավանդի հոգի, կծնցեր անգամ դահրի ջտաժան, թե ներկա լիներ այս վճտի պահին։ Գնում է դանդաղ քարավանը դեմ, ճամփին թոմներով անցի դիակներ, իրիկնաձեմ է երբասան տեզոր, զուր են արդեն թուրկության նստեմ, քարավանը այստեղ արդեն կանգ առավ, հասրին վերջին կանգարի, և անապատում այս Ուանապատում այս ինձոս նարա, երեզման դարձավ իմ անվող ճազգի, անապատում այս առաբավլան թուրկ պաշաները հաղթանակ տար, ծրագիր իրենցի կատար ացվեց, տեզորը հայդ երով ռծվեց, նրանք անցիվ էին անցի վան համար, ու կուցվեց հայոց եղեր նմեջտար, թուրք հրաքեց այրունը հայ, մարդրոսվեց ազգս տարջան, թուրքի ձերքով նենք ծղաշկան, աստված միայն հային պրկեց, նորի մոխիներից նորից խարվեց։ Աշխար, դու պարկես ու ասկեր, դու մաշակից ես հայոց եղերն եմ ծանաթած հրդիտ, հայի արինը ձերքերը դված է, դերանը ձերքեր ու հեզը խարվեր, թուրքի կապերն ազատ արվերքի արդյանքի կշահը հայոց եղի է կո
կարբակ, փորձարություններ գգան կեթան, դարեր գգան դարեր կեթան, գնաս միշտ հայկական, դու է միակ իր բիբլիական, որ քանի կա հայ տարու բար, քանի որպես հրաշ կիպսար, հայը չունի քունու դադար, քանձի մենք ենք կոտերն արդար, հայի երոս ոգի հապոն, մեսոպատար իմ արարա։ Գիտեք, աշկարում մի հայպտա, հայրը դերենը աչին նվանա, աչին որը նամ սությանը մասիս, ձողի ձող ձգվոր, ով կապելիս։ Աստով հանքով ազգը պրպեց, դուրկից, ճանքից բայրի կազան ուղացած։ Գիտեմ գավը վահը ուզակով, կը բացի ձենքը աշխանին մի օր, նմարքի ձենքերը արմին ինձ հայրի, որ ձատնի մանդու ու կազանը բայրի։ Աղմեն հարույնը կետին չի մնատ։ Հայնի չկոզնանի բերը դիտերը կդանալ։ Ուզեք թույս ուզեք ինչքանը անցնի, մենք հավակուր ենք ապում կալիքի։ Ես պոետն եմ, այդ լույս արգաբացի, թիկուս անցնի, լույս հազատարի, քանի գերգեր, եսին իմ դայնի, եթե չուտ մի պահ արգի, աստված է, կերգիս ուշտալի հիթե, որ հնչինուսին հնչի հարատել, մի չպասում մի պահ արգի, որ հակունական երնեմ գալսի, ես ու բիբրական մեր արդա, մեր արատի, ու ասմ չուտին ուղի ճակատի, մենք ենք լոգանթար դր այսարի։ Բավ էր օրենք, արդնացիր դարի, նստիր դունորի, քուրկիկ ճարարի, կապիր քոմենքի, քոչուր կեցանքի, որ ելենք նարդի հայոց ոհերի ու մեր նամուսի վրերի լուծենք, արդնացիր դարի, արդնացեք որոր կաջեք հայացիր, դուք անդրանիքի Ուղ կարգվար է, եվ տեսնենք հատար ուշուր դադաստան, որ ելնենք անհաս շուպսար մասի ձյունե ուչուտնախ լերան ձյունե գագատիին խմենք կենաց են ախնիներիս։
եք։ Հազիվ ամեն մեկը մի ոտանավոր է սովորել։ Շնորհակալ եմ ձեզ այսօր այստեղ լինելու համար, բոլոր ուրողներին շնորհակալ եմ ձեզ աջակցելու, երեխաների հետ ծախվելու համար և խոնարհվում եմ բոլոր զոհերի հիշատակին։ Ցանկանում եմ որ մեկը մի բան ասեմ։ Թե իրենք ես սիրելով ուզում ես ծրագրի մեջ և ենք են նրուշական կազմ արդեն իրենք իրենց առայիքները անդրեմ որ չաշ շուրակար եմ և մարված ես դի չաշ շուրակար եմ, որտեղ դուք եթե մեջ չվստահեք ինչվերեք ես ծրագրիների մեջ, Դավիթյան Մարյանյանը որ է մեջ ուրեմն ձեզ հետ միասին է, որ մենք կարողանում ենք այսպեսի այ երեխեք մեծացնել։ Իհարկե այսօրվա ես ապրիլ 24-ի տեսնեմ տարբեր տարբեր ելույթների մեջ տեսնում ենք ամենսին է մետր չավ ունենք մեր սրտերի մեջ, մենք միլիոն կես մեր ադամների ապրում ենք նկատում, խոսում ենք տարբեր տարբեր ձեզնատների մեջ, ֆիլմեր ենք տեսում ես ապես տեղ մեխանի նմուշները պանել տեսնեմ, իսկապես մեծ ցավ է մեր ժողովուրդը։ Բայց ամենակարևոր բանը, որ ես միշտ համաշխատում եմ մեծ եմ մտածեմ, լավ մասն եմ ուզում նայեմ և լավ մասը մեր բակվա պես վերսելուն է և նայեմ այն մասը, որ ինչ-որ թուրքերը ծրագրել էին, որ հայ ժողովրդի մեջ տեսնի տանեն, իրանց նպատակը այդ է, որ ասեն լիք ջնջեն հայ ազգը ընդդառնալու վրա։ Բայց իրենք չկարողացան հաջողեն, որտեղ հերիկա, որ մենք քանիար հայ մետեղ հայ մետեղ լինեն, հավաքվեն իրաշուտ և այդեղ ստեղծում է այդ կենտրոն, ստեղծում է այդ դպրոց, ստեղծում է այդ եկեղեցի և այս ձևով մենք սկսում ենք արդեն գոյատևել և այդպես ենք գոյատևել։ Մենք ընդրանք, որ Պաշտաստանից ենք եկել կամ Սիրիայից են եկել, Լևանանից են եկել, կամ Իրաքից են եկել, կամ տարբեր տարբեր երկրներից, մենք դրա փաստը, որտեղ մեր երկրներից դուրս ենք եկել, վռնդվել ենք, սարերով, ձերերով եկել ենք, հասել ենք որոշ երկրների մեջ և այդտեղում սկսել ենք մեր երեխեքին մեծացնել, ասենք երեխեք ենք դասերակ։ Եվ ես երեխեք, որ մեծացել եմ, եղել են նոր սերունդի տերտիրական են և կաղացել են ես մեր ամբողջ ընդհանուր մեր պայքարը գոյատևելու կաղացել են տեղ ասել։ Հենց որ շրահավորում եմ մեր փոքրիկների, իսկապես շատ սիրուն է, տարին միերի չեն մեր երկու անգամ, երեք անգամ ուսաց հանդեսներ կնենք հավաքվենք, որ ավելի շատ տեսնենք և տեզնի իսկապես խնդրում եմ, որ ինչքան կարող եք մրցական կազմի կողքին եք, որտեղ ձեր ներկայությունը իրենց է տալիս այնպես մի ուժ ու այնպես մի համոզում, որ ծրագիրը դեռ պիտի ավելի կարողանան ճանաչել։ Միշտ էլ նոր դիգենն էի ասում, ասում էի, որ ճիշտ ասեմ, եք ինչ հեղո ապեր գրենդեր ու բրբենք ու դերանք, որ մեր դպրոցների ավելի շատ դիմեր կան, բայց դուք միշտ կարող եք ինտերնետով, Facebook-ով, այսօր էլ մոդ արդեն ամեն մարդ հարուտիչ է Facebook-ի հետո։ Դավիթյան Մարիամյան ունի շատ սիրուն Facebook-ի կենտրոն ունի և մեր տարբեր դպրոցների ծրագիրները, ելույթները, տարազահանդեսից բռնած, նոր տարվա հանդեսից բռնած, տարբեր դասարանների սիրուն ֆիլմեր բաներ են պատրաստում և խոսք ենք հարմարվում, կապեք մեզ հետ։ Մեր ծրագիրների մեջ, որ տարվա ընթացքում ենք քանի ծրագիրներ ունենք, նոր տարվա հանդեսներն են, տարազահանդեսն է, Մայրենի տոնիկ տոնով, տարվա վեճի հանդեսները, գրաջուետների հանդեսներ ունենք։ Աշխատեք, եթե ժամանակը ձեզի ներում է, եթե կարողանում եք, ձեր երեխեքին բերեք, թողեք այդ ծրագրերի մեջ են մասնակցեն։ Որտեղ ընդեղ իրենք տեսնեն, որ իրանց նման ուրիշ այնքան դպրոցներ, ամենն են իրանց նման երեխեք են, հավաքվում են ընդեղ և իրար հետ են սկսում ծանոթանալ, իրար հետ լավ ժամանակ։ Հենց որ շնորհավորում եմ ձեզ, փոքրիկների համար միայն ամեն ծափարեք, իսկապես Ne?
շնորհակալ եմ շատ։ Ինչ վեր աշխատանքը կնա։ Շնորհակալ եմ շատ։